Պարոն Մկրտչյան արդեն 2 օր է ընդանում են դատավարություններ Կառնիկ Իսագուլյանի եւ ըստ էության մերժումը մերժումի հետևից է։ Ինչով սա կբացատրեք եւ բնական է որ դից պետքան ես բազմից ասել եմ Հրանտ ջան բոլոր հարցազրույցներին ասել ասել եմ որ Իսագուլյանից վախում են այսօրվա իշխանությունները դրա համար իրան բռնել են որովհետեւ ես Իսագուլյանը այն տղեն է ես միշտ սա ասել եմ ոչ լան դատ կրկնվում եմ բայց դե պետքան նույնն ասեմ բնական է Իսագուլյանը այն քաղաքական գործիչն է այն պետական գործիչն է այն ազգային տղեն է այն լավ տղեն է որ ինքը մենակ խոսչի մենակ ներ չէլի որ խոսում ինքը կարա նաև գործի դուր ինքը հին անվտանգության ծառայության 5 գործիչներից այսինքն կարա սուրպրիզ անի մի հատ այսօրվա իշխանություններին ու խափանի իրանց կեղտոտ ծրագրերը։ Դուք գիտեք ինչ կեղտոտ ծրագրեր են իրականացնում, հա։ Դեպի Թուրքիա են գնում, Թուրքիայի հետ հարաբերություններ չեն ձևավորում, գնում են Հայաստան դարձնում են Թուրքիայի ստրուկը։ Մեզ տանում են դեպի ստրկացման։ Իսկ այդ ճանապարհին Կառնիկ Իսագուլյանը լուրջ խոչընդոտ կարա հանդիսանա։ Ինքը այդ մարդն է։ Դրա համար էլ իրան փակել են։ Բարոն Մկրտչյան, փաստորեն ով ասում է այն ինչ որ իշխանության այսպես ասած սրտով չէ։ Սրտով չի բռնում։ Մենակ ասել է չի։ Իսագուլյանը նորից եմ ասում, Իսագուլյանը այն մարդն է, որ մենակ չի ասում, այլ ինքը կարա լուրջ քայլերով խանգարի իրանց։ Ասենք մարդիկ կան խոսում են, ընդամենը խոսում են։ Դա էլ մեծ բան է իհարկե, բայց Իսագուլյանը այն մարդն է, որ կարա լուրջ քայլերով խանգարի իրանց։ Այդ դրա համար այսքի Իսագուլյանից վախում են։ Այսօր ում որ բռնում են մեր քաղ բանտարկյալների մի մասին, բռնել են, որ վախում են, ունակ Իսագուլյանից վախում են դրա համար են բռնում, իսկ մյուս մասն էլ ուղղակի պատժում են։ Ասենք օրինակի համար Սյունիքի համայնքապետերին բռնել են, նենց չի իրանցից վախում են, նրանց ուղղակի պատժում են Սյունյաց ողջունների համար։ Մեր Խասախի Արոյին բռնել են, մեր լավ ընկերնա Աննա Մկրտչյանի համար, որտեղ Աննա Մկրտչյանը իրանց դեմ է խոսում, իրանց ներվին ազնում, ուզում են պատժել, ուզում են ցավացնել մի ձև։ Դրա համար են Խասախի Արոյին բռնել։ Ազատություն բոլոր քաղ բանտարկյալների։ Էդ է։ Այս իրավիճակում ինչպես եք տեսնում ելքը, հա, կարծես թե ամեն ինչ ասված է, ամեն ինչ փորձերը արվել են։ Ելքը համախմբված պետք է պայքարենք, համախմբված, Հրանտ ջան, բազմիցս բոլոր իմ հարցազրույցներում ես ասել եմ, հիմա ձեզ էլ ասեմ, համախմբված, այդ համախմբումը ոնց որ արդեն կա, ինձ թվում է այս տարվա մեջ ամեն ինչ լավ կլինի ու այդ համախմբված պայքարը պետք է կոորդինացնի Սերժ Սարգսյանը։ Սա որտեվ շախմատ է, իսկ մենք փայլուն գրոսմասեր, դա Սերժ Սարգսյանն է։ Համախմբումն էլ ոնց որ արդեն կա, ամեն ինչ լավ կլինի։ Եթե համախմբումը ըլնի, մենք կհաղթենք ու կփրկենք մեր պետությունը։ Պարոն Մկրտչյան, բայց այդ լավատեսության հետ զուգահեռ մենք տեսնում ենք, որ նույնիսկ ընդդիմադիր դաշտում, հա, կան այսպես ասած չհասկացված կետեր, նույնիսկ քննադատություններ միմյանց հասցեն։ Ինչպես ենք համախմբվելու, պետք է նորից եմ ասում, էդի պետք է վերանա, ընդդիմադիր դաշտը պետք է համախմբի, այսօր ամեն ինչ կախված է ընդդիմությունից, հաղթանակի բանալին ընդդիմության ձեռքերում է, ընդդիմությունը պետք է համախմբի, պետք է իրար այն անձնական խանդը բանը դնեն մի կողմ, չասեն չեղքի, խի, դուխի չէ ես, այս այսի պետք է դնեն մի կողմ, համախմբեն ու համախմբած ես ձեզ վստահ ասում եմ, հաղթելու ենք մենք, մեր չէլ կորցել ենք, էլ հետ ենք վերել։ Ես վստահ եմ, ես տեսնում եմ, ես մեր հաղթանակը տեսնում եմ։ Ընտրությունից առաջ էլ էին համախմբել, միասնական ճակատ էր ստեղծվել, ինչու՞ չհաջողվեց այդ ժամանակ։ Համախմբվեցին, դրա համար էլ սենց եղավ։ Դե ես չեմ ուզում անդրադառնամ ընտրություններին, բայց անցած տարի մենք պետք է հաղթեինք, անցած տարվա ընտրություններին, որ մենք պարտվեցինք, էդի մեր ընդդիմադիր դաշտի սխալ մարտավարություններ։ Ես չեմ ուզում, խոսացել եմ, բայց չեմ ուզում նորից խոսամ դրա մասին, որովհետև նորից եմ ասում, ես մեր նախագահներին, 3 նախագահներն էլ իմ համար սրբություն են, ես կյանքում եթե տեսնամ նույնիսկ սխալ, չեմ ասի, այստեղ սխալ արեց, ես մի նախագահ սխալ արեց, իմ նախագահների սխալը իմ ճիշտն է, այսպես ասեմ, որովհետև 3-ն էլ, թե Լևոն Տեր-Պետրոսյանը, թե Ռոբերտ Խոչյանը, թե առավելևս Սերժ Սարգսյանը, իմ համար սրբություն են, ես իրանց կյանքում չեմ քննադատի, բայց անցած տարվա պարտության պատճառը մեր սենց ասեմ, մեր մարտավարական սխալներ սենց ասեմ։ Շտով կունենանք նաև 5-րդ նախագահ Վիգեն Խաչատրյանը, հա, ինչ կասեք այս մասին։ Այս պայմաններում, այս իշխանության օրոք, Հրանտ ջան, եթե ով է լինի նախագահ, չի կարա լավ նախագահ լինի, որովհետև եթե փորձ իրան լավ պահի, կհանեն, կդնեն Հրանտ Թովմասյանը տղավարի պահեց իրան, ավելի հզոր մարդեր օրենքով ինքը, քան ասենք նախագան, ավելի մեծ բաներ ուներ, չէ ինքը, կաշիռուններ, բայց տեսեք ոնց նագլի հանեցին, թքեցին սահմանարության վրա ու հանեցին, Հրանտ Թովմասյանը տղայա իրա ցավը տանին, բայց ասենք չկարեցավ, չէ, ոչ մի բան անի, բռնեցին այս օրենքը դրին մի կողմ, թքեցին օրենքի վրա, թքեցին սահմանարության վրա ու Հրանտ Թովմասյանին հանեցին, ուննել նախագահի պարագայում պետք կանի, ով է լինի նախագահ, եթե փորձի, ասենք Արմեն Սարգսյանին շատ ու ասում են փորձում են Սերժ Սարգսյանին մեղադրեն, հա, էդ էլ հո Սերժնա բերի Արմեն Սարգսյանին,
Ես ինչ եմ ասում, ասում եմ Արմեն Սարգսյանը, իսկ ինչի պետքա Սերժ Սարգսյանը չբերեր Արմեն Սարգսյանը։ Հələ մի հատ նայեք, ցանկացած մարդու իրան ջան, նայում են իր անցյալը, իր գործունեությանը։ Արմեն Սարգսյանը մեր 3 նախագաների օրոք աշխատել է, ու շատ լավ աշխատել է, դավաճանի պիտակ չի ունեցել։ Շատ լավ աշխատել է, խի պետքա իրան չբերեին նախագահ։ Եթե Սերժ Սարգսյանը իշխանությունը մնար, Արմեն Սարգսյանը փայլուն նախագահ կլիներ։ Իսկ ինչ ինչ տեղ ունեցավ Նիկոլ Փաշինյանի օրոք, Արմեն Սարգսյանը, եթե մենք համարում ենք, որ նախագահ չունենք, ընդամենը, ասկա Արմեն Սարգսյանը կամ պետք կաներ վատ նախագահ, կամ ավելի վատ նախագահ, բայց ավելի լավ չէ, որ գոնե նախագահ մենք չունենք, ինչ էր ան, մարոժներ ուտում, մեկ էլ ստորագրում էր, չէ, այսինքն, ինքը կարար լիներ ավելի վատը, որը որ չեղավ, ասկա այդ արմով էլի գոնե լավա, որ ավելի վատը չեղավ, որտեղ չէր կարա նախագան, նորից եմ ասում, եթե տղավար իրան պահել Արմեն Սարգսյանը, ոնց որ Հրայր Թովմասյանը, իրան էլ կհանեին, կհանեին մի հատ ավելի վատ են կարող բերեին։ Այսինքն նախագահ կամ պետքա լինի վատը, կամ պետքա լինի ավելի վատը այս իշխանությունների օրոք, կամ էլ պետքա Արմեն Սարգսյանին նման, որ մենք նախագահ հենց պահիրա, որ նախագահ եղած շեղած մի աշխարհ։ Պարոն Մկրտչյան, քաղաքական ուժերից բացի ինչու այլ միավորումներ որևէ կերպ չեն արձագանքում, չեն բարձրաձայնում, օրինակ երկրապահ կամավորական միության ձայնը տևական ժամանակ է լսելի չէ, անգամ Ալիևին պատասխանող չկա։ Երկրապահն էլ ջարդեցին, էլի ուրա երկրապահ։ Ես կրված տղեկի մասին մնակ մի բան կասեմ, որ կրված տղեկը կրված տղեն իրավունք չունի այս իշխանության կողք կանգնի։ Այ այդ մենակ ասեմ, որ միշտ ասել եմ, որովհետև չի կարա կրված տղեն գնա կանգնի կապիտուլանտի կողք։ Այսօր եթե կրված տղեկ կան, չէ, այս իշխանությունների կողք կանգնած, ես իրանց բան չեմ ասում, մենակ մի բան եմ ասում, իրանք իրանց ապրացի վրա ոնց որ կերտեն գցում։ Այդքան բան, մենակ էլ, թե չէ որ ասում եք, երկրապան արդեն քանդել են, բանակը ոչնչացել են, էլ ու էլ ուրանտեղ։ Բայց այսօր ունենք մի իրավիճակ, որ Ալիևին արձագանքող չկա, բայց Լուկաշենկոին հնարավոր բոլորը, հա, փորձեցին, այսպես ասած, հակադարձել, ինչը թե ասել է, որ Ալիևին քի չէ պատասխանում, օրինակ Սերժ Սարգսյանը ջարջախիչ պատասխան էր տալիս իրան, տալիս էր, հասկանում եք, ես սրանք ինչ պատասխան, դի կարնեմ, որ պատասխանեն, արդեն սրանք Ալիևի քացուտակ էս իշխանությունները ընկել են, էլ դուք կանեն պատասխանեն, հասկանում եք, դամալ չեն պատասխան, պարզավոր չեն կարա, սրանք չեն էլ կարա պատասխանեն, ասենք, այն ժամանակ, որ խոսում էին ափրցփր, այն ժամանակ, որովհետև ափրցփր խոսում էին, բայց մի հատ, որ Ալիևը գցեց քացուտակ կոպիտ ասած, դամար արդեն հիմա վախում Ալիևից, ինչա պետք հիմա, եթե Ալիևին պատասխանել ա ուզում, օրինակի համար Նիկոլը, այսօրվա իշխանությունը, եթե Ալիևին պատասխանել, մի հատ պատասխանի ձև կա, իրանք չեն կարա պատասխանեն, պետք ա հելնեն, կան հաղթած նախկին, հաղթած հզոր տղեկ ու Ալիևին ոչ թե մենակ պատասխանեն, այլ քացուտակ կգցեն, ոնց որ այն ժամանակ են գցել 20-28 տարի, ոնց որ գցել են, այ այդ Ալիևին պատասխանի, նախ սա չի կարա պատասխան, ինչ պատասխանի, պետք կարենա որ պատասխանի, ոչ այդ իրա դուխն ա հերքում, որ պատասխանի, ոչ էլ իրա հնարավորություններն ա հերքում, որ պատասխանի, Ալիևին պատասխանելու համար պետքական հին հաղթած տղեկը, որ նորից մեր ամեն ինչը կվերականգնվի, մեր հզոր բանակն էլ կվերականգնվի ու իրոք Ալիևին կգցեն քացուտակ։ Մտավախություն չունեք, որ կարող է ուշ լինել, հա, այսպես ասած համախոբելը եւ այլն։ Այս իշխանությունները որ մնան, իսկ տանել են մինչև վերջնական կործանում։ Ախր մեր ժողովրդի գիտակից մասն է պետքա ոտքի կանգնի, իրան ջան, պետքա հասկանա, որ ինչքան մնա դժգոհները շատ են, բայց տունը նստած մենակ, դի հելնեք պայքարեք, դի բոլորը դի հելնեք պայքարեք, այո, որ եթե հանկարծ մեր ժողովուրդը հելնի ոտի, շատ արագ էս հարցը կլինի։ Ունեք բացատրություն, թե ինչու չեն ոտքի կանգնում, անգամ այս գնաճի եւ մյուս հատ հանկացումների վերաբերյալ, անգամ ձայն բարձրացնող չկա։ Հասանք այսօրին, որ հասանք, դա մեր ժողովրդի նախանձի պատճառով հասանք, նախանձի, հա, գիտեք ինչ կա, հիմա ժողովուրդը իրանց համար ավելի լավա կործանվի, Արցախն էլ ոչ բոլորը, բայց մեծ զանգված, հասկանում եք, ավելի կուզեն այս վիճակը ավելի ձեռատալի, մենակ են իրանց ասած, են իր հարևանը իրան լավ չզգա, այս նախանձը բերեց մեզ այս օրվան հասցեց, հասկանում եք, պետք է ուրախանաս, երբ որ մի հատ արժանավոր մարդ, արժանավոր հայ, դու ինձ թեկուզ լավ ապրես, դու դրանից պետք է ուրախանաս, բայց հայը նախանձ ունի։ Գուցե լավ կազմակերպող չկա, որ ոտքի կանգնեն։ Չէ, տենց չէի ուզի տենց ասել, չէ գինել, դե ընդդիմությունից մեծ բան ա կախված, հրանջան, ընդդիմությունը պետք ա ընդդիմ, այսօր այդ ձեր ասած, ինչ որ տեղ ճիշտ եք ասում, որ ընդդիմությունը չի կարում համախմբվի, այ դրանից ա գալի, էլ եթե կազմակերպող Սերժ Սարգսյանի նման կազմակերպող, եկեք հավաքվեք Սերժ Սարգսյանի, տեսեք ոնց ենք հաղթում, բայց նորից եմ ասում, համախմբումը արդեն տենում եմ, էլի չխոսանք էլ բան չանենք, ես համախմբումը տենում եմ ու ամեն ինչ լավ անելու, պետք է անձնական ամեն ինչը դնեն մի կողմ, մեր հենց ընդդիմությունը, որովհետև այսօրվա մեր ով որ այսօր ընդդիմադիր է, այ իրանց վրա պետք է հույս դնենք, որովհետև այսքանից հետո
կապիտուլացիայից հետո այս պարտությունից հետո եթե մարդ կհլնի կունը պաշտպանում ասես մարդ կա իր համար ավելի լավ է թող թեկուզ այ կարևորը հարևանս վատլնի չայնամ թե արցախը իրանց վրա հույս մի դրեք հույս դրեք այն մարդկանց ովքեր հիմա գազասած ոտի կանգնած են ովքեր հիմա ուզում են փոխեն այս իշխանությունը այսքան ընդդիմությանը նկատի ունեմ այս առումով խորհրդանական ընդդիմության վրա հույս դնում եք պարոն Մկրտչյան արդյոք ձեր սպասելիքներն արդարացրեք դե ի՞նչ անեն մի հատ ասեք ի՞նչ պետք անի ես ասում եմ լուծումը որն է համախմբվել ու Սերժ Սարգսյանը կոորդինացնի այս պայքարը իսկ դուք ի՞նչ եք առաջեք ի՞նչ անի ընդդիմությունը այսքան դա ի՞նչ պետք անի որ չեն անում խորհրդարանում ի՞նչ պետք անի դուք ասեք մի հատ ի՞նչ եք առաջարկում Դե նախկին ընդդիմությանը մեղադրում ենք այսպես ասած ոչ շատ վճռական լինելու մեջ, հա, հիմա ինչ փոխվեց։ Դե այդքան էլ բան չի փոխվի, բան չունեմ ասելու, այդ արմով այդքան էլ բան չի փոխվի, բայց ես ասում եմ ոնց կարա փոխվի։ Այսօրվա ընդդիմությունը համախմբվում է, այսօրվա ընդդիմությունը համախմբում են ու կոորդինացված պայքարը, այդ կոորդինացումը պետք է անի Սերժ Սարգսյանը։ Ունենք այդ փայլուն էլի, հասկան ինչ կարա։ Նորից եմ ասում, սաղի ցավն էլ տանեմ, բայց Սերժ Սարգսյանի կոորդինացնելու պարագայում մենք կարանք ախտենք։ Ես սա միշտ եմ ասել ու հիմա էլի տենում եմ արդեն էլ այդ միավորումը դեպի այդ միավորումը ես տենում եմ չխախտվի մենակ շնորհակալություն